Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2024 թվականի ապրիլի 25-ի նիստի աշխատանքները, օրակարգի նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգ հաստատված է, քննարկում ենք չզեկուցող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, համոզեք. Պարոն վարչապետ, 32-րդ հարցի հետ կապված, որը բյուջեի տարեկան հաշվետվությունն է, մի քանի տեխնիկական հարց կա շտկելու, խնդրենք թույլ տաք շտկենք մինչև ստորագրման ներկայացնելը։ Շատ լավ, այլ չկա, ըստ այդմ դրվում է փաթեթը քվեարկության, ովքեր են կողմ հաստատմանը, դեմ չունենք, փաթեթը հաստատված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը։ Հարց համար 20, Հայաստանի Հանրապետության կառավարության 2012 թվականի ապրիլի 26-ի համար 597-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք տիկին Անդրեաս։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այս որոշման նախագծով ըստ էության առաջարկում ենք վերանայել բարձրագույն ուսումնական հաստատությունների ընդունելության գործող կարգը, որը պայմանավորված է ընդունելության սկզբունքների վերանայման, նոր մեխանիզմների մշակման և դրանց ներդրման ռազմավարական նպատակներով։ Պետք է հիշեցնեմ, որ Տավուշի մարզում 2021-22 ուսումնական տարվանից փորձարկվում է հանրակրթության նոր չափորոշիչը, և այս ուսումնական տարում մենք արդեն ունենք նոր չափորոշչով իրենց ուսումնառությունը ավարտող առաջին շրջանավարտները։ Հետևաբար այս պահին ընդունելության կարգում անում ենք փոփոխություններ, որոնք հնարավորություն կտան մեր առաջին շրջանավարտներին արդեն անցնել ընդունելության նոր համակարգով։ Եվ Տավուշի մարզի հանրակրթական դպրոցների շրջանավարտների համար կսահմանվեն բուհեր ընդունելության նոր հնարավորություններ, ինչը հանդիսանում է նաև կրթության ոլորտի այս կարևոր բարեփոխումների բաղադրիչ, որի համաձայն նոր կրթական չափորոշիչներով ուսումնառության ավարտին դպրոցի ավարտական քննությունները կհանդիսանան նաև բուհի համար ընդունելության քննություններ։ Կարգավորման նպատակը նաև այն է, որ հենց այս տարվա 23-24 ուսումնական տարվա ավարտից թեստերը, որով կազմակերպվում են քննությունները, նոր ձևաչափով կիրառվեն և համապատասխանեն չափորոշչի բովանդակությանը, և դա նաև այս նոր թեստային համակարգի փորձնական ներդրումն է ուղված նոր ծրագրային նյութի վերջնարդյունքների գնահատմանը։ Եվ արդեն դրա արդյունքները, որպես ավարտական քննություններ, հիմք կհանդիսանան բուհ ընդունելության համար, իսկ 2026 թվականից այս համակարգը արդեն կգործի մեր բոլոր շրջանավարտների համար։ Պետք է նշել, որ քանի որ մենք առաջին անգամ ենք սա կիրառում, ապա սա ներդրել ենք Տավուշի համար որպես հավելյալ հնարավորություն, այսինքն Տավուշի մարզի դպրոցների բոլոր շրջանավարտները, ինչպես և մեր մյուս բոլոր շրջանավարտները ունեն երկու հնարավորություն միասնական քննություններ հանձնելու, և սա կլինի նրանց համար հավելյալ երրորդ հնարավորություն, որը կկազմակերպի ընդունելության հիմնական փուլից հետո հուլիսի սկզբին, և դրանով նրանք կկարողանան մրցույթին մասնակցության ավելի լավ հնարավորություններ ստանալ։ Եվ իհարկե արդեն այս տարվա փորձարկումից հետո մենք կարողանանք նաև մոտեցումները վերջնականացնել ընդհանուր ներդրման համար։ Կարգում իրականացվում են նաև մի շարք տեխնիկական բնույթի փոփոխություններ, որոնք նաև կպարզեցնեն ընդունելության գործընթացը։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան։ Հիմա ըստ էության ինչ է ստացվում, որ այս տարի Տավուշի մարզի, բայց 2026 թվականի Երևանի և բոլոր մարզերի շրջանավարտները դպրոցի ավարտական քննությունները, քննություններում ստացած միավորները կարող են, այսպես ասած, օգտագործել բուհ ընդունվելու համար, բայց հիմա մեր մոտ դպրոցի ավարտական փուլում քանի քննություն են հանձնում։ Ավարտական փուլում մենք ունենք 3 պարտադիր քննություն՝ հայոց լեզու գրականություն, մաթեմատիկա և հայոց պատմություն, և նաև կան որոշ կարգավորումներ ազգային փոքրամասնությունների և ռուսերենով ուսուցման պարագայում։
մենք պլանավորում ենք, որ այս տարի նոր ձևաչափով հնարավորություն կունենան հանձնելու բոլոր առարկաների քննությունները, որոնք ներառեն 3 այս պարտադիրը եւ նաեւ կամընտրական բաղադրիչով այն առարկաները, որոնցից որ իրենք տվյալ ուղղությամբ քննություն հանձնելու կարիք կունենան։ Պետք է ասեմ, որ ամբողջությամբ նոր թեստեր են մշակված, որոնք հիմնվում են նրա վրա, որ մեր չափորոշիչը միայն գիտելիքի վրա հիմնված մոտեցումից անցում է արել դեպի կարողունակության կամ կոմպետենցիայի վրա մոտեցումը, որտեղ բացի գիտելիքից նաև գործնական հմտությունների բաղադրիչն է եւ նաև գիտելիքի կիրառման կարևորությունն է շեշտում, ինչը նշանակում է, որ թեստային առաջադրանքները ամբողջությամբ փոխվում են եւ տարիներով քննարկվող այն խնդիրը, որ իրականում մենք շտեմարանների ու թեստերի միջոցով ավելի արմատավորում ենք անգիրանելու այդ շտեմարանները, շտեմարաններով վարժեցվելու հմտությունները, ոչ թե սովորեցնում ենք, կարծում ենք, որ այս միջոցով նաեւ այդ կարևորագույն խնդիրը կկարգավորենք եւ նոր առաջադրանքները տրամաբանական մտածողության, քննադատական մտածողության հմտությունները կստուգեն շրջանավարտների։ Բայց հիմա ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ժամանակին Հայաստանում նման կամ նման մի մեխանիզմ եղել է, երբ որ ընդունելության քննությունները համընկնում էին առնվազն որոշ մասով դպրոցի ավարտական քննությունների հետ, բայց հետագայում այդ մեխանիզմից հրաժարվելու պատճառներից մեկն այն էր, որ նաև դպրոցները, ուսուցիչները իրենց աշակերտներին եւ իրենց աշխատանքի հետ կապված հարցեր չբարձրացնելու համար գնահատման համակարգում, որ ոչ թե համակարգում, այլ որոշակի դեֆորմացիաներ էին տեղի ունենում, հիմա մենք ո՞նց ենք այս խնդիրը լուծելու, որ մենք համոզվենք, ընդհանրապես այս խնդիրը կա, կարծում եմ հիմա էլ կա, երեկել է եղել, բայց մենք պետք է որ վաղը չլինի, ո՞նց ենք ապահովելու, որ մենք համոզվենք, որ քննության գնահատականը արտահայտում է օբյեկտիվ պատկերը, որտեղ են այդ քննությունները հանձնելու, ով է վերահսկելու, ինչպես է տեղի ունենալու, թղթային տարբերակով, թե էլեկտրոնային տարբերակով, սրանք բանի պատասխանները մարդն է հաշվելու, թե համակարգիչն է հաշվելու։ Թեստերի ստուգումը իրականացվում է ինքնաշխատ եղանակով, այսինքն այստեղ մարդկային գործոնը բացառված է, քննությունների կազմակերպումը իրականացվում է գնահատման և թեստավորման կենտրոնի կողմից, քննությունները կազմակերպվում են ուսումնական հաստատություններում։ Ձեր բարձրացրած բոլոր հարցերը ունեն շատ լուրջ հիմնավորվածություն, պարոն վարչապետ, և իհարկե սա մի աշխատանք է, որտեղ բազմաթիվ ռիսկեր կան, ու մենք այս տարի փորձարկելով նոր թեստային առաջադրանքները, այդ մոտեցումները եւ նաեւ փորձարկելով մոտեցումը Տավուշի մարզում, հնարավորություն կունենանք հասկանալու ինչ խնդիրներ են առաջանում եւ նաեւ գնալու դրանց ամբողջական կարգավորմանը միջև ամբողջական ներդրումը։ Իհարկե մենք պետք է գնանք նրան, որ ընդունելության քննությունները իրականացվեն համակարգչային եղանակով, ոչ թե թղթային, ինչպես այժմ է, եւ պետք է հիշեցնեմ, որ այդ ընթացակարգերը նախատեսված է ամբողջությամբ փոխել բարձրագույն կրթության եւ գիտության նոր օրենքում, որի նախագիծը նախատեսում ենք արդեն մայիսին շրջանառել, եւ մեր պատկերացումն է, որ ուրեմն ընդունելության համակարգում մենք քննությունների թիվը պիտի նվազեցնենք և պետք է ունենանք շատ քիչ թվով արտաքին գնահատման արդյունքներ, ինչպես օրինակ հայոց լեզուն է, մնացած բոլոր առարկաների պարագայում մենք պետք է կարողանանք դպրոցներում ունենալ գնահատման և ստուգման մեխանիզմներ, որոնք թույլ կտան ընդունելության համակարգում հաշվի առնել ատեստատի միջին գնահատականը, ինչպես ամբողջ աշխարհում է, որը գնահատում է երեխայի ամբողջական ուսումնառության որակական արդյունքը, ոչ թե միայն այդ պահին տվյալ քննության գնահատականը, եւ որպեսզի կարողանանք վստահություն ունենալ ատեստատների գնահատականների վրա, հենց իրականացվել է չափորոշչի փոփոխությունը, որտեղ ես պիտի հիշեցնեմ, որ գնահատման համակարգը ամբողջությամբ ենք փոխել, այսինքն նոր չափորոշչով ամենամեծ փոփոխություններից մեկը դա դպրոցներում գնահատման համակարգի փոփոխությունն է, երեխաները միավորային գնահատական չեն ստանում միջև 5-րդ դասարանի առաջին կիսամյակը ներառյալ,
մենք այս տարի տավուշում ավարտական քննությունները փորձարկում ենք նաև 4-րդ դասարանում եւ 9-րդ դասարանում, որտեղ նույնպես նախատեսված է ամփոփիչ ատեստավորում։ 4-րդ դասարանի քննությունները հանել ենք ընդհանրապես, որովհետեւ երեխաները միավորային գնահատում չեն անցնում եւ այդ քննությունները, որ կազմակերպում էին դպրոցներում, իրենք շատ ավելի ուրեմն այլ տրամաբանության վրա էին հիմնվում։ Մենք դրա փոխարեն իրականացնենք արտաքին գնահատում այս տարվա մայիսին, որը կլինի համակցված թեստ մայրենի, մաթեմատիկա եւ ես եւ շրջակա միջավայրը առարկաներից, եւ դա նաեւ պետությանը թույլ կտա գնահատել, որովհետեւ դա կկազմակերպի կենտրոնացված եղանակով եւ թույլ կտա տեսնել 4-րդ դասարանի մեր երեխաների, սովորողների առաջընթացը ու արդյունքը այս կարևոր առարկաներից։ 9-րդ դասարանի քննությունները ամբողջությամբ վերանայվել են եւ մասնապես կուզեի նշել օրինակ բնագիտական առարկաների քննությունները, որտեղ հաշվի առնելով, որ մենք լաբորատորիաներ ենք ներդնում դպրոցներում, թեստերը փոխվել են այնպես, որ դրանք փորձարկման փորձերի հիման վրա առաջադրանքներ պարունակեն, բոլոր այն դպրոցներում, որտեղ դեռևս չկան լաբորատորիաներ, նախագծային աշխատանքներ կլինեն առնվազն 2 առարկաներից, որոնք սովորողների ինքնուրույն հետազոտական աշխատանքներ են։ Իսկ գրականության եւ պատմության քննությունները միավորել ենք եւ երեխաները կհանձնեն գրականության եւ պատմության համատեղ էսե։ Այս տարի առաջին անգամ դա նույնպես կփորձարկվի Տավուշի մարզում եւ մենք կարծում ենք, որ գնահատման այս ամբողջ համակարգը կբերի այն բարեփոխմանը, որը ուզում ենք տեսնել։ Հիմա այսինքն մեր ռազմավարական պատկերացումներն են, որ ընդհանրապես ընդունելության քննություն չի լինելու, հա։ Կարծում ենք, որ պետք է աստիճանաբար գնանք այն մեխանիզմով, որ բուհերը սահմանեն ընդունելության նվազագույն պահանջներ, եւ մեր դիմորդները բավարարեն դրանք, եւ հիշեցնեմ, որ մենք ավագ դասարաններում նաեւ կրեդիտային համակարգ ենք ներդնում, ու չեմ բացառում, արդեն ունենք այդ փորձը, որ մեր որոշ բուհեր դպրոցների հետ համատեղ աշխատում են, որ ընդունելության ժամանակ հաշվի կառնվեն նաեւ կրեդիտները։ Բայց հիմա այս փուլում այնուամենայնիվ միջև այդ կետը հասնելը ճանապարհ կա, եւ հիմա հիմնական խնդիրը տեստերի էլեկտրոնային եւ քննությունների էլեկտրոնային դարձնելու հարցն է, որովհետեւ ընդ որում այս համակարգը պետք է նաեւ այնտեղ գրավոր քննություններին ավերաբերում, բնականաբար պետք է նաեւ բուհերում ներդնել, որովհետեւ այդ մի տեղ է, որտեղ ի վերջո ուսանողը պետք է ինքը իր հետ եւ աշխատելու հնարավորություն ունենա, եւ քննությունների օբյեկտիվությունը իհարկե մեծ մեծ խնդիր է, եւ գնահատման համակարգի օբյեկտիվությունն էլ։ Ի վերջո ես չեմ կարծում, թե մենք ձերբազատվել ենք այն ընկալումից, որ երեխային բարձր գնահատական նշանակելը, անկախ նրանից, այդ երեխան այդ գնահատական հետ ինչ հարաբեր, երեխայի գիտելիքը կամ համտությունը գնահատական հետ ինչ հարաբերություն ունի մեր իրականության մեջ, կամ չգիտեմ, տենց հա, թե տենց չի, համարվում է լավություն, որ շատ լավ բարեկամական մեծ բան արվեց, երբ որ երեխային հաշակերտին ավելի բարձր գնահատական նշանակվեց, եւ այս կետից այդ շղթան սկսում է աշխատել։ Եթե մենք սա դարձրել ենք նաև տնորենների ատեստավորման մեխանիզմի մաս, այսինքն եթե դպրոցում որոշակի գնահատման իրավիճակ կա, օրինակ բոլորը ստանում են ամենաբարձր գնահատականները, մենք արտաքին գնահատում ենք պարբերաբար կազմակերպում, եթե այդ արտաքին գնահատման արդյունքները էապես տարբերվեն դպրոցի միջին գնահատականներից, որը ռեգուլյար ստանում են երեխաները, ապա այստեղ պարզ է, որ գալիս է բացատրություններ տալու հերթը, եւ պետք է պարզաբանել ինչու գնահատման համակարգը, մենք այսօր էլ այդ վերլուծությունները ունենք, ընդ որում դա կարող է լինել ինչպես դրական, այնպես էլ բացասական ուղղությամբ, այսինքն ինչպես կարող են երեխաներին ավելի բարձր գնահատել, այնպես էլ մեր ուսուցիչները ունեն այնպիսի մոտեցում, որ օրինակ ամենաբարձր գնահատական գրեթե ոչ մեկին չեն դնում, ստացվում է, որ գնահատման սանդղակում կա առավելագույն միավոր, օրինակ 10, բայց դա գրեթե չի կիրառվում եւ գրեթե ոչ ոք դա չի ստանում, ինչը նույնպես ճիշտ չի մանկավարժական իմաստով եւ նույնպես ուրեմն չի համապատասխանում օբյեկտիվ գնահատման սկզբունքներին, այնպես որ արտաքին գնահատման մեխանիզմներով մենք կկարողանանք վերահսկել դպրոցներում գնահատման համակարգի թերությունը
ընկերությունները եւ պիտի հիշեցնեմ, որ մենք COVID-ից սկսած ամբողջությամբ ներդրել ենք էլեկտրոնային մատյանը եւ բոլոր դպրոցների բոլոր գնահատականները մեր ամենօրյա տեսանելիության եւ վերահսկողության դաշտում են։ Ընդ որում մենք փոխել ենք։ Իսկ մենք կներեք, տենց մի հատ հետաքրքիր վարժություն կարողանում ենք անել, տեսնել այդ օրը մեր միջին գնահատականը ինչքան է։ Այո, ամեն օր մենք գիտենք հանրապետությունում միջին գնահատականը ինչքան է։ Այո, հետաքրքիր տեղեկություն կարա Եվ ընդ որում վերլուծություններ անելու հիմքել կարող ատա, թե միջինում այսօր ինչ նշանակեցինք և օրինաչափություններ կներեք իհարկե տենց բան մտքերի համար, ասենք նոր տարուց առաջ գնահատականները լավանում են, թե վատանում են եւ այլն եւ այսպես շարունակ։ Բայց չէ, ընդհանուր առմամբ կարծում եմ շատ կարևոր տեղեկություն կարելի է եւ կառավարության համար էլ մեր միջին օրական գնահատականը, ինչ այդ տարեկան միջին գնահատականը, ինչա, որը նախարարության համար շատ կարևոր ազդակ կարող է տալ։ Այո, այդ ամբողջ տեղեկատվությունը հասանելի եւ նաեւ մենք ունենք մոնիտորինգի մեխանիզմներ ըստ թեմաների եւ ժամանակաշրջանների դրանց վերլուծության, դա նաեւ տեսչական մարմնի հասանելիության տիրույթում է եւ այդ իմաստով վերահսկողության գործիքները առկա են։ Շատ լավ։ Տիկին Անդրեասյան, մենք չզեկուցվող հարցերի փաթեթում եւս մի որոշում ընդունեցինք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր ուսուցիչների հետ կապված, բայց մենք կառավարության նախորդ են դրանից առաջվա նիստում էլի Հա, այսինքն այդ նույն որոշման շարունակությունն է, թե համաձայն։ Շնորհակալություն, պան վարչապետ, նախորդ նիստում մենք բաշխեցինք միջոցները ըստ մարզերի եւ այս նիստում արդեն ընդունեցինք որոշում, որով երկարացրեցինք ծրագրին դիմելու ժամկետները օժանդակության մինչև այս տարվա վերջը։ Ես նախորդ անգամ էլ նշեցի, որ բավականին հետաքրքրություն կա, մարդիկ, երբ որ բնակության վայրի հարցում արդեն կողմնորոշվում են, նաև աշխատանքի զբաղվածության հարցերին են անցնում եւ հիմա բավականին ակտիվ դիմում են ծրագրին։ Կկարողանան մեր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ուսուցիչները մինչև այս տարվա դեկտեմբերի վերջը դիմել եւ նաեւ եւս մեկ կարեւոր կարգավորում ենք արել, լինում էին իրավիճակներ, երբ որ մարդիկ հաստատվում էին մի բնակավայրում, հետո երկարաժամկետ ավելի պլաններ էին կազմում եւ բնակության վայրի փոփոխություն էր լինում։ Այս պարագայում, եթե արդեն ծրագրից օգտվում էին, այնուհետև նոր վայրում չէին կարողանում այդ ծրագրից օգտվել, հիմա նաև այդ սահմանափակումն ենք անել, որպեսզի եթե մեր որևէ ուսուցիչ արդեն աշխատանքի էր անցել մի վայրում, տեղափոխվում են, կարողանա նաև այդ նոր վայրում այս պայմաններով օգտվել ծրագրից։ Շատ լավ, շնորհակալ եմ, այլ հարցեր, դիտարկումներ, նկատառումներ չկա։ Ըստ այդմ հարցը դրվում է քվերկության, ովքեր դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։